Կատարվել է երկու վիրահատություն, մեկը գլխի վերին մասում է գտնվում, երկրորդ վիրահատությունը ձախկողմում է։ Այս կմախքը պատկանում է 6-ից 8 տարեկան երեխայի, որն ապրել է ուշ բրոնզի դարաշրջանում։ Հնագիտության ինստիտուտի մարդաբան Անահիտ Խուդավերտյանը այն հետազոտելուց հետո եկել է եզրահանգման, որ երեխան ականջում բորբոքային պրոցես է ունեցել, ինչն էլ բուժելու նպատակով նրան գլխի վիրահատության են ենթարկել, ընդ որում բժշկության մեջ հայտնի մեթոդով։ Երբ ես անում էի ռենտգեն հետազոտությունը Արմենիա կենտրոնում, այնտեղի վիրաբույժներից մեկ ինձ ասեց, բայց դու գիտես, որ ես եմ մաստայդիտի ժամանակ երկու խորոջ եմ բացում, որպեսզի թարախային պրոցեսը դուրս գա գլխից ավելի հեշտությամբ։ Մենք կարող ենք գրանցել, որ մեր տարածաշրջանի հեկիմները ունեցել են բավական գիտելիքներ, որպեսզի կատարեն այսպիսի բարդ վիրահատություններ։ Այս և վիրահատական հետքերով մի քանի այլ կմախք, որ հնագետները պեղել են Լոռու մարզի շնող գյուղի մոտակայքում, փաստում են, թե որքան զարգացած է եղել այն ժամանակ բժշկությունը հայկական լեռնաշխարում։ Մի փոքր տեղում մենք գրանցել ենք 6 տարբեր տեխնիկայով վիրահատություն։ Ես կարող եմ ենթադրել, որ այնտեղ եղել է ինչ-որ մի կետ բժշկական, որ կատարվել է այս վիրահատությունները, որտեղ շատ փոքր տարածք է։ Վիրահատությունները արել են 3 տարբեր մեթոդով՝ կլոր կտրվածքների, փորելու և ուղահայաց կտրվածքների։ Մինչև վերջին տարիները հնագետներին հայտնի է եղել դրանցից միայն առաջինը, մյուս երկուսի մասին պատկերացում կազմել են շնողի պեղումներից։ Մասնագետների զարմացրել է հատկապես ուղահայաց կտրվածքների մեթոդը։ Սկզբից չպատկերացրեցի, որ դա հնարավոր է, որ այս մեթոդը ստեղ լիներ, որտեղ ես գիտեի, որ դա ինկերի մոտ կա, կաղվանում, բայց երբեք մեր տարածքում գրանցված չի եղել և իհարկե ահավոր ուրախացա և զարմացա և պաստոր այն փաստը, որ Լոռի այդ փոքր մասում այսքան վիրահատական հետք է հայտնաբերվել, դա շատ մեծ նշանակություն ունի։ Ավելի վաղ նույն տարածքից հնագետներն այս կիսակլոր եզրով գործիքն են հայտնաբերել։ Կարծում են, որ հենց սա է օգտագործվել վիրահատությունների ժամանակ։ Կտրվածքների անշեղ լինելը վկայում է, որ վիրահատության ժամանակ հատուկ սարքավորումներ են ամրացրել հիվանդի գլխին, անզգայացրել են հատուկ խառնուրդի միջոցով։ Գինու մեջ լցվում էին մանրացված կանեպը և վիրահատությունից առաջ տալիս էին, որ պացիենտը խմի։ Լոռու պեղումներից հայտնաբերվել են բավականին խեցանոտներ, որոնք կարող էին օգտագործվել գինի պահելու համար, բայց արված չի այն հետազոտությունը, որ արդյոք մեր մոտ է եղել այդ պրակտիկան, որ ընդհանուր առմամբ Հայաստանի ամբողջ տարածքում հնագետները վիրահատական միջամտության 14 ապացույց են հայտնաբերել։ Վիրահատության ենթարկվածներից 9 դրանից հետո ապրել են մինչև մի քանի տարի։ Հայ գիտնականների այս հայտնագործության մասին հոդվածներ են տպագրել նաև միջազգային գիտական ամսագրերը։